Չնայած Վաշինգտոնից եւ արևմտյան մյուս մայրաքաղաքներից հնչող զգուշացումներին, Իսրայելն ըստ ամենայնի կպատասխանի Իրանի հարձակմանն, այս հետևությունը կարելի է հանգել Իսրայելի զինված ուժերի հրամանատար Հերցի Հալևի 3-3-օյան հրապարակված հեռուստաուղերձից։ We are closely assessing the situation. Մենք մանրակրկիտ կերպով գնահատում ենք ստեղծված իրավիճակը։ Մեր զինված ուժերը մնում են մարտական պատրաստության ամենաբարձր մակարդակի վրա։ Իրանն առերեսվելու է իր գործողությունների հետևանքներին։ Նախորդին Իսրայելի ռազմական կաբինետը մի քանի ժամ շարունակ քննարկում էր Իրանի հնարավոր պատասխանների տարբերակները։ CNN-ի տեղեկություններով իսրայելցի ղեկավարներն այդ խորհրդակցության ընթացքում դիտարկել են ինչպես ռազմական, այնպես էլ դիվանագիտական միջոցները։ Ռազմական կաբինետը պատասխան գործողությունների հարցում բավական հաստատակամ է, բայց այս պահին դեռ հստակ չէ, արդյոք վերջնական որոշում կա թե ոչ։ Ամերիկյան հեռուստաընկերությունը փոխանցել է իսրայելցի պաշտոնյաներից մեկը, նշելով, որ կառավարության անդամների շրջանում զգացողություն կա, որ մեջբերում Իսրայելը չպետք է հապաղի։ Այն, որ Իսրայելը չնայած միջազգային ճնշմանը հակված է ռազմական պատասխանին, Թեհրանում եւս հասկանում են։ Իրանի պատասխանը լինելու է շատ կոշտ, ցավոտ եւ ծավալուն այսօր Քաթարի Էմիրի հետ հեռախոսազրույցի ժամանակ հայտարարել է Իրանի նախագահ Էբրահիմ Ռայիսին, այն որ Թեհրանն իսրայելական հարվածի դեպքում չի սահմանափակվի ոչ ամենաժամանակակից հրթիռների ու դրոնների խորհրդանշական հարվածներով, ինչպես դա եղավ Ապրիլի 14-ին 3-3-օյան հայտարարում էր նաև Իրանի արտգործնախարար Հոսեյն Ամիր Աբդոլահյանը։ Եթե իսրայելական վարչակազմը սխալ գործի, ապա այդ դեպքում մեր պատասխանը նվազագույն չի լինելու։ Այն լինելու է ակնթարթային եւ կոշտ։ Այդ մասին Իրանի ռազմական հրամանատարներն արդեն իսկ հայտարարել են։ Աբդոլահյանի տեղակալ Ալի Բաղերի քանի խոսքով էլ նույնիսկ հիմա ծայրահեղ լարվածության այս պայմաններում իսրայելցիները ընտրության հնարավորություն ունեն։ Չնայած ռեժիմը սահյունիստի, եթե սիոնիստական ռեժիմը համակերպվի այն պատասխանի հետ, որ ստացավ ապրիլի 14-ին եւ որպես ռացիոնալ դերակատար գործի, ապա Իրանի Իսլամական Հանրապետությունը որևէ հավելյալ գործողության չի դիմի։ Բայց եթե սիոնիստական վարչակազմը որոշի թեկուզ մի փոքր գործողություն իրականացնել մեր երկրի ժողովրդի կամ շահերի դեմ, ապա կասկած չունենանք, իսրայելցիները շատ կոշտ եւ վճռական պատասխանի կբախվեն։ Այս անգամ որևէ մեկը 12 կամ 13 օր չի սպասի։ Պատասխանը նույնիսկ ոչ թե ժամերի, այլ վարքյանների ընթացքում է հետևելու։ Մեկ այլ իրանցի պաշտոնյա խորհրդանի ազգային անվտանգության հարցերով մշտական հանձնաժողովի ներկայացուցիչ Աբոլ Ֆազալ Ամուին մեհր գործակալությանը տված հարցազրույցում այսօր հայտարարել է, որ Իսրայելի հարձակման դեպքում Թեհրանը պատրաստ է այնպիսի զինատեսակ կիրառել, որ նախկինում երբեք չի կիրառվել։ Չի բացառվում, որ Ամուին միջուկային զենքը նկատի ունի, որի ստեղծման հարցում Իսլամական Հանրապետությունը վերջին շրջանում զգալի առաջընթաց է արձանագրել։